չեք պատկերացնի, հենց որ բարի երեկո ես հիմա նկարների հանրահայտ այգում եմ գտնվում, ինչպես տեսնում եք իմ վրա կա Betlishni տեսակի միկրոֆոն, դա հենց այն դիկտաֆոնի մասին է խոսքը, հիմա ինչ ենք անում, իջել եմ քաղաք մի քիչ ման գանք, ըստ շրջանանվող լուրերի ասացին, որ ինչ-որ ներկայացում պետք է լինի Թումանյան փողոցի վրա, համերգ պետք է լինի 8:30-ից կսկսվի, այս որ այդտեղ էլ կգնանք իհարկե, հիմա մի քիչ քայլենք, տենանք ինչ կա չկա, այս կողմերում, ուրեմն այսօր առավոտվանից, լավ ցերեկվանից, ժամը 1-ի կողմերից սկսած, ուրեմն երկու բան եմ նկարել բարեախորժակի համար, հոգնած եմ, ձեռի հետ էլ մոնտաժ եմ արել, գցել եմ եթեր, կարակ արդեն դիտեք, ու պատկերացրեք իմ վիճակը, ու հիմա ուրախ, ես ինչ երաժշտություն է չեմ կամ հասկանամ, հանկարծ YouTube-ը ինձ բլոկ չանի այս երաժշտության համար, չգիտեմ, վերջը, ու հիմա սենց ուրախ շակերտների մեջ դուս եմ եկել քաղաք քայլելու, տենանք ինչ կա չկա, այսօր սիրելի Երևանի փողոցներում, իջնենք դեպի օպերա, հետո Թումանյան, տենանք այդ ինչ միջոցառում է որտեղ է լինելու, ինձ շատ հետաքրքիր է, չեմ սիրում ուրիշի որևէ բան վերցնել, ռուսի ասած нам чужого не надо, եւ տենց մի հատ երգ կա, чтобы встать, надо падать, այսինքն ամեն ինչին պետք է ինքդ հասնես կյանքում, այլ ոչ թե գողանալով ինչ-որ մեկից կամ վերցնելով կամ նույնիսկ խնդրելով վերցնելով, որտեղ դա շատ սխալ է, մենք դի ճանապարհը ստեղ անցնենք ու չանցանք, լավ, ստեղից կանցնենք ոչինչ։ Եղանակը այսօր հաճելի է, քամի չկա, շատ քիչ է քամին, հենց հաճելիոտ եղանակը հաշվի առնելով, որ կոտլետ էի դառել արդեն բանի մեջ, ավտոբուսի մեջ, շատ լավ եղանակ է, անդեղ նենց տոթ էր, ոնց որ ջեռոցի մեջ թխվեի։ Կներեք ուրիշ համեմատություն չունեմ անելու, որտեղ շատ տոթ էր և ծեպ էր, ծեպ հասելով երեկատելով ասա գցելու տեղ չկար, ես դրան միշտ ծեպ եմ անվանել, դրա համար հիմա էլ եմ անվանում։ Հենց մոտենում ենք Մեղեդի սրճարանին, համոզված եմ ձեզնից շատերը գիտեն այդ սրճարանը որն է, որտեղ է գտնվում, ով չգիտի, ասեմ, որ օպերայի տարածքի հանրահայտ Մեղեդի սրճարանն է, որի գները երբեք չեն փոփոխվում եւ ամենաէժանն է հանրապետությունում, հենց որ այցելեք։ Սա էլ անվճար գովազդ իմ կողմից։ Փողոց անցանք, սա իմիջայլուց Հայաստանում իմ ամենասիրելի խաչմերուկն է, այս, նայեք, ստեղ գտնվում է Ակբա բանկը և հենց Մեղեդի խաչմերուկը իմ ամենասիրելին է և նաև սա սուպերմարկետի խաչմերուկը բանի, պրոսպեկտի նույնպես։ Ի գիտություն ձեզ, ով չգիտի, տեղյակ պայեմ։ Հիմա տեսնենք այդ միջոցառումը որտեղ է տեղի ունենալու, գրված էր Թումանյան փողոց, չեմ եք արդացը։ Մտածել եմ ոնց ելնի կգտնենք, ու տենց է կլինի իհարկե։ Տենց։ Բայց ինչով է, իհարկե նենց չի իմ գլխավոր նպատակը դա էր հենց դուրս գալ տանից, գալ ինչ-որ միջոցառման, ոչ։ Այսուհետ ես որտեղ էլ դուրս գամ, դուք տեսնելու եք ինձ, իսկ դուրս եմ գալու ամեն օր, հենց որ
հիանալի ժամանակ կանցկացնենք միասին, ինչպես միշտ կարծում եմ։ Արդեն ասացի, որ գեր հոգնած եմ։ Ժողովրդի լեզվով ասած հոգնած սատկում եմ, կներեք պետք է ասեմ։ Բայց իհարկե պետք է նկարանում կատարել, որտեվ դա շատ կարևոր է եւ արդեն պարտադիր բնույթ է կրում։ Եթե առաջ ես ինձ կարայի ասեի, որ հոգնած եմ, այսօր չէ, այսուհետ այդ ակավորկաները չի անցնում, որովհետև հոգնած լինեմ, թե չլինեմ, նկարանում լինելու է միևնույնն է։ Հարգելիներս, շարժում ենք դեպի Կարապիլիչ։ Տեսեք ինչ եմ նկատել, ճիշտ եմ նկատել, թե ոչ, կարծես թե այո։ Հիմա դուք եք հասկանաք ինչի մասին է խոսքը և գապշեք։ Նախ ասեմ, որ ստեղ կենդանի երաժշտություն է մեր մոտ, հիանալի։ Հիանալի կենդանի երաժշտություն է, ինչպես միշտ։ Չէ, սխալ եմ նկատել, ինձ թվաց Կարապիլիչը ցամաքել է, դու միասա աչքիս երևաց, բայց կարծես թե քչացել եմ ասեմ ամեն դեպքում, կամ ինձ է թվում, չեմ կար ասեմ։ Հիմա ես տեսնեմ իվենտների բաժնում, թե որտեղ է այդ միջոցառումը, որ մենք իրան բաց չթողենք և շարունակենք զբաղվել դատարկախոսությամբ։ Ինչպես պնդում էր հարգարժան հետևորդներից մեկը։ Սիրում եմ իմ բոլոր հետևորդներին, դրա համար բոլորի ասածը իմ համար շատ կարևոր է։ Ես ճշտեցի ժողովուրդ, փաստորեն Թումանյան չէ, Աբովյան 15 կոտորակ 1 Սուրբ Աննա եկեղեցում է տեղի ունենալու միջոցառումը, հենց որ շարժվենք դեպի այդ կողմ։ Ես է զարմացա, որտեղ Թումանյանի վրա ինչ միջոցառում պետք է լիներ, ինչ որտեղ պետք է լիներ, էլի դրա համար շարժվենք դեպի Աբովյան փողոց, դեպի սիրելի եկեղեցի, որը շատ եմ սիրում, այդտեղից թեթևակի վլոգ է ունեմ նկարած, ով չգիտի, ռուսական ալիքով։ Երկու բառել եկեք ռուսական ալիքից խոսենք, լավ ռուսերեն լեզվով ալիքից և ասեմ, որ այո, շատ ցավալի է, երբ դու ինչ-որ բան ես ստեղծում ու քիչ մարդ է դիտում, բայց մյուս կողմից պետք է հասկանալ, որ շարունակենք, բայց մյուս կողմից պետք է հասկանալ, որ դա ռուսերեն լեզվով ալիք է և շատ բարդ է այդ լեզվով ալիքը մանավանդ այսօրվա դրությամբ գործել առաջ տանել և այդ իսկ պատճառով իհարկե ժամանակա պետք է այդ ամեն ինչը կպնի, ես չեմ դժգոհում, ես գոհ եմ այն ամեն ինչից ինչը կա և անկասկած կլինի ամեն բան էլ ավելի լավ, համոզված եմ դրանում, որևէ կասկած չունեմ, հենց որ շարժվում ենք դեպի առաջ։ Ես գիտեի, որ ես անջատված եմ, բայց որ ես կարգի փաստորեն չէի ֆայմը, որ պիտի հյուսիսային անցնենք ու Աբովյանը մյուս կողմի վրա է, էլի, այդ կարգի։ Ոչ տենց էլ է լինում։ Ասեմ ինչ եմ պատրաստ այսօր, մինչև մենք անցնենք հյուսիսայինով, ինչ եմ նկարանը, նախ և առաջ կանաչ լոբի եմ տապակել, հետաքրքիր ձևով, այդ տեսանյութը արդեն կա իմ ալիքում, բարյախորժակում և երկրորդը եգիպտացորեն եմ տապակել, ջեռոցում, բայց էլի շատ հետաքրքիր ձևով, դա կլինի արդեն շաբաթ օրը, մոտակա շաբաթ մի քանի օրից, հենց որ սպասեք, կարծում եմ ձեզ հետաքրքիր կլինի, որտեղ
շատ համեղ է ստացվում։ Տեսեք ինչ հետաքրքիր նվագակցության ներքո ենք շարժվում դեպի ներքև։ Կարծում եմ ձեզ դուր եկավ, ինձ որ հաստատ շատ դուր եկավ, շատ հաճելի մեղեդի էր, կենդանի մեղեդի էր իդեպ, որովհետև անագրամը չկար այդտեղ։ Սա էր սենց, իջնենք դեպի ներքև։ Աբովյան փողոց, երել է Աբովյան փողոցը ման է գալիս օպերայի մոտից։ Ինչ-որ մեկ ասեց բարի ախորժակ։ Էլի իշեցի մալիքը։ Տենց Եգիպտացորեն եմ տապակել շատ հետաքրքիր ձևով, մանրամասն չեմ ասի, կնայեք կհասկանաք ամեն ինչ։ Ամեն դեպքում ստացվում է հիանալի, պարզապես, և տեսնելուց հետո արդեն ինձ թվում է հաստատ շատ-շատերին դուր կգա։ Այսօր շատ է դուր գալի ինձ Հյուսիսային պողոտան, մարդկանց մեծ հոսք է, շատ մեծ, նույնիսկ նորմայից շատ մեծ։ Հաճելի է ամեն դեպքում, արդուն ինձ թվում է միշտ հաճելի է շատ մարդկանց մեջ լինելը, ով էլ ֆոբիա ունի կամ ինչ-որ բաներ ունի նմանատիպ, չեմ թաքցնի, ասեմ ես է ունեի նմանատիպ ֆոբիաներ, ով ունի հաղթարեք, հաստատ չեք փոշմանի, որտև սրանից ճիշտ բան չկա, դա ես ես 100% եմ ասում, մարդը իրեն անվտանգ է զգում, միայն մարդկանց շրջապատում։ Մեզ բարևեցին, գնացին են կողմ, տեսակ։ Հիմա փողոցը անցնենք ու հասնենք արդեն Աբովյան փողոցին, որից շարժվենք դեպի վերև, դեպի Սուրբ Աննա, եթե չեմ սխալվում, ամենատենց է այդ եկեղեցին։ Տեսնենք այդ ինչ միջոցառում այսօր նախատեսված, ուրեմն այս վերջերս շատ մարդիկ կան, շատ մի քանի ավելի ճիշտ լավ ընկերներ կան, ովքեր ինձ ասում են, այն ինչով դու զբաղվում ես, այդ լուրջ չի, թող այդ գործը, գնա զբաղվի ռեալ գործով, լուրջ չեն վերաբերվում, մի խոսքով իմ աշխատանքին, ես ինչ եմ անում, ես հավատում եմ նրան, որ ես ճիշտ ուղու վրա եմ, ես հասնելու եմ ուզածին, ես հիմա չեմ ասի իմ ուզածը որն է, բայց իմ ուզածի մեջ որև վատ բան չկա։ Եվ ես իրենց պատասխանում եմ, ասում եմ, հիմա եմ պատասխանում, այս չի իրանք ճիշտ են կամ սխալ են, 50%-ով ճիշտ են, 50%-ով սխալ, որտեղ մարդը ինքն է որոշում իհարկե, ինչ անի, որտեղ աշխատի կամ չաշխատի և այլն։ Մարդը ինքը գիտի իր համար որն է ավելի ճիշտ, որը ավելի սխալ, որտև մենակ ինքը կարա զգա դա։ Եվ ես հիմա ուզում եմ պատասխանեմ այդ մարդկանց և ասեմ, որ այո, դուք ինձ լուրջ չեք ընդունում, որտև գուցե Հայաստանում սա լուրջ չի։ 2 տարի կամ Աստծո հաջողությամբ 1 տարի անց ես կպատասխանեմ բոլոր նրանց, ովքեր մտածում են, որ այս աշխատանքը լուրջ չի և ինձ որևէ բանի չի հասցնելու։ Ես իրենց կպատասխանեմ 1-2 տարի անց և բոլոր իհարկե կուլտուրական ձևերով։ Սա այլ այսպես։ Ես բան ունեմ ապացուցելու և ես դա իհարկե կապացուցեմ։ Աջ ու ձախ հեղինակային իրավունք է ժողովուրդ, աջ ու ձախ։ Եվ շատերի համար դա կլինի բեկումնային, որտև իրանք հասկանան, որ իրանք սխալ էին։ Սա էլ այսպես։ Ընկերներ ջան, ասենք Մոսկվա կինոթատրոն լիքը մարդ կա, այսօր ինձ ոնց է դուր գալի, չեք պատկերացնի այդ պահը։ Ոնց է այդ պահը ինձ դուր գալի։
պարզապես նկարագրելու չի, դա պետք է զգալ։ Ամեն քայլը փոխին լիքը մարդ կա, լիքը։ Այդ ինձ բերկրանք է պատճառում պարզապես և միայն դա։ Տեսեք ինչ է էլի կատարում։ Մոսկվա կինոթատրոնում վերջի անգամ ես եղել եմ քանի տարի առաջ, չեմ էլ հիշի, պետք է մի հատ լավ ֆիլմ գտնել, գնել նայել անպայման կերպով։ Եվ այդ TikTok-ի մեջ ինչ կա, մարդիկ խորացել են, չեմ կարող հասկանամ, չնայած երևի ոչ մեկը տեղյակ չէ, բայց ես ունեմ տենց ռուսական հումորային TikTok-ի ալիք, մի փոքր ոչ եթերային, որտեղ ես ներկայանում եմ տափակ հումորներով, իհարկե հիմա ստոպ եմ տվել, բայց կարելի է նաև շարունակել, ինչու ոչ։ Դե առանց սրա էլ ոնց իմ հետևում աղանդաշատ մեկն է նվագում կենդանի երաժշտությամբ, ասեմ, որ եթե կենդանի է և այլ մարդ է նվագում, YouTube-ը իհարկե դժվար թե սահմանափակումներ դնի այդ ամենի վրա, ամենայն դեպս իմ տեղեկություններով տենց է, YouTube-ը ուշադրություն է դարձնում միայն ստուդիայում ձայնագրված պրոֆեսիոնալ MP3 երաժշտությանը և դրան է նայում և ուղղորդվում է դրանով։ Ամենայն դեպս դա իմ գիտելիքներն են, թե գիտեք ինչ-որ բան, ասեք ես էլ իմանամ։ Չգիտեմ, կրկնում եմ ինչա, գնանք, տեսնենք, հասկանանք և այլենք։ Արագ եմ ուզում աշխատում քայլեմ, որ չընկնեմ այդ կարգի օգնոցով, բայց ոչինչ։ Ժողովուրդ, ուրեմն քայլում եմ և հրաշալի հացաբուրգեղենի հոտը խփեց քթիս, սենց ասած, թեքվեմ տնամ մի հատ
հրաշալի տեղը գրածա Փախլավաշան, հետաքրքիր անունը եւ այս երաժշտությունը ես ցույց չի տալու այսօր խոսամ, ուրեմն մտա ներս, որ բան առնամ, տեսնեմ ինչ կարելի առնել եւ որոշեցի, որ խաչապուրի կգնամ, այսա տեսեք, 4 հատ առել եմ, գինը կիլոգրամի համար 2500 դրամ էր, մի հատը փորձենք ձեզ հետ, տենանք ինչ է, և այս համերգի ձայներն է, գիտեք չէ, արդեն գալիս։ Վարդը չի, շատ համով է։ Այս ինչ է հետաքրքիր performance-ը մեր մոտ։ Նայեք։ Տենում եք այդ կապույտ կարմիր երանգները։ Ինչ-որ մեկը համարձակություն է ունեցել եկեղեցին ներկել նման երանգներով, որտեղ այդտեղ համերգ է լինելու։ Դա ինձ արդեն զայրացրեց, հիմա գնանք մոտ, տենանք ինչ է կատարվում։ Կները կարակ պետք է ուտեմ։ Որ շարժվենք։ Բայց սա ինձ դուր չեկավ արդեն։ Գիտեք չէ, ժողովուրդ, հենց նոր հետ գնացի ես նույն տեղը, որ հատուկ շնորհակալություն հայտնեմ պատրաստողներին, որտեղ սենց անտիր խաչապուրի, սենց անտիր խմորով ես վերջի անգամ չգիտեմ երբ եկերը, ասացին, որ ամուսին և կին են պատրաստողները, հիանալի մարդիկ են երևում, այնպես որ շատ լավ է, որ մեր երկրում կան նման տեղեր, գոնե մնացել են, որտեղ կա իրոք լավ ապրանք, լավ մարդիկ, դա միայն ուրախացնում է։ Աստորան համերգը դեռ չի սկսել, ստեղ պարզում է միջոցառում ինչ-որ ֆիլմ բան պետք է լինի, որից հետո նոր համերգային բաժինն է, բայց դա պետք է լիներ 8:30, ես նայել եմ, հիմա 8:30-ը անցել է, բայց ուշացնում ենք, լավ չի, սպասենք տենակ ինչ է։ Բարի երեկո սիրելի հյուրեր, բարի երեկո Երևանում գտնվող մեր սիրելի արտասահմանյան հյուրերին, ողջույն բոլորից, ողջունում ենք ձեզ Ֆրեսկո արդի արվեստի հոգևոր ֆիլմերի 9-րդ միջազգային փառատոնի շրջանակներում։ Եվ այսպես օգոստոսի 23-ից բոլորիս համախմբել է փառատոնը մայրաքաղաք Երևանում, մեկ վայրում Սուրբ Աննա և կաթողիկե եկեղեցիների տարածքում։ Փառատոնն առաքելություն ունի հոգևոր և մշակութային երկխոսության միջոցով նպաստելու սիրո, համերաշխության ու մարդասիրական արժեքների վերահաստատմանն ու ամրապնդմանը։ Սիրելի ներկաներ, իրականում Ֆրեսկո փառատոնը հսկայական ճանապարհ է անցել, այս 9 տարիների ընթացքում մենք ունկնդրել ենք բազում ֆիլմերի և ունեցել ենք բազում հյուրեր թե արտասահմանից և թե մեր Հայաստանից, ունեցել ենք ամենատարբեր հարթակները Երևանում, ունեցել ենք բազում համերգային ծրագրեր և իհարկե
մարզային ծրագրերը, որը անպակաս է ֆրեսկո փառատոնից։ Սիրելի հյուրեր, այո, ֆրեսկո փառատոնը ամեն տարի գալիս է մեզ հետ խոսելու հոգևոր արժեքների եւ մարդկային խոր զգացմունքների մասին։ Եվ Աստծո կամոք մենք գալիք տարում արդեն կունենանք հոբելյանական 10-րդ փառատոնը։ Միասին կարող ենք։ Ահա այս տարվա մեր խորագիրը։ Այս տարի փառատոնը ներկայացնում է ներառական ուղղվածությամբ ավելի քան 40 ֆիլմ 16 երկրներից։ Քաղաք Երևանում 3 օր շարունակ բաց երկնքի տակ միասին դիտում, քննարկում ունեցանք մեր ֆիլմերի ռեժիսորների, սցենարիստների եւ փառատոնի օտարերկրյա հյուրերի հետ։ Հիշեցնեմ նաեւ, որ դիտում քննարկումները շարունակվելու են մինչեւ օգոստոսի 28-ը։ Իսկ այժմ, սիրելի հյուրեր, ներկայացնենք մեր համերգային ծրագիրը, իր համերգային ծրագրով հանդես կգա Hovel Music Production-ը, Սուրբ Ներսեր Շնորհալի, հավատով Խոստովանի։ Եկեք բարձր ծափարությունների ներքո այստեղ բեմահարթակ հրավիրենք մեր կատարողներին, ֆլեյտա Նարեկ Ավակյան, կլարնետ Արսեն Զաքարյան, սաքսոֆոն Մանվել Բարսեղյան, ներողություն, գալարափող Արթուր Հովանիսյան, դուդուկ Արտակ Ասատրյան, թավջութակ Ջեմմա Մանուկյան, հարվածային գործիքներ Յուրի Հովանիսյան, էլեկտրոգիտար Էդգար Ենգիբարյան, դաշնամուր Էլեն Յոլչյան եւ մեր վոկալ կատարողներին բարձր ծափարություններով դիմավորենք սոպրանո Վարդուհի Թորոյան եւ տենոր Ալեքսանդր Ժուկով։ Սիրելի հյուրեր, իսկ ձեզ մոտ ձեզնից ձախ դուք տեսնում եք արդեն դրված մոլբերտը, այնտեղ կանգնած է performance նկարչուհի Նարինե Ղուկասյանը, ով ամբողջ ընթացքում կտավի վրա կնկարի, իսկ մենք մեծ էկրանի վրա մենք կարող ենք տեսնել, վայելել այդ կտավի ընթացքը եւ վերջում արդեն ավարտը։ Եվ այսպես բոլորիդ մաղթում եմ բարի վայելում, խնդրեմ։ Դե ինչ, մոտավոր հասկացաք ինչ միջոցառում էր, ես էլ հասկացա, լավն էր, մտահղացումը շատ լավն էր, առաջ անգամ այ ամենայն դեպս լսում նման կազմակերպության մասին և արդեն հասկացանք ինչ է իրանից ներկայացնում ու հասկացանք նաև, թե ինչ տիպի միջոցառումը, ասեմ, որ շատ լավն էր, բայց իմ ճաշակով չէ իհարկե, այդքանը չեմ սիրում նմանատիպ հոգևոր համ ֆիլմեր, համ միջոցառումներ, համ համերգներ, իմ ոճը չէ, բայց դա չի նշանակում, որ լավը չի ելն է, պետք է դա հասկանալ և տարբերել։ Շարժվում ենք դեպի Կանգար արդեն, ես հասնեմ տուն, երևի թե այսօր այսքան հարգելի ընկերներ, կհանդիպենք շատ շուտով, մինչ նոր հանդիպում։